30-րդ շաբաթ, ուրախ հուլիսի 28, ջերմ ողջույն յուրաքանչյուր ընտրված և աստծուն հավատարիմ մնացող ամեն մի իմ հայրենակցին և հավատակցին։ Ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ սովորում ենք Տիտոս 2:12-13 համարները։ Անգիրանելու համար եկեք 3 անգամ այսօր կարդանք։ Առաջին անգամ ես կկարդամ։ Աստծու փրկարար շնորհը մեզ խրատում է, որ մերժենք անբարեշտությունն ու աշխարհիկ ցանկությունները և խոհեմությամբ, արդարությամբ ու աստվածապաշտությամբ ապրենք այս աշխարհում, սպասելով այն երանելի հույսին և մեծ Աստծու ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնությանը։ Երկրորդ անգամ դուք կարդացեք։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Տիտոս 2:12-13։ Աստծու փրկարար շնորհը մեզ խրատում է, որ մերժենք անբարեշտությունն ու աշխարհիկ ցանկությունները և խոհեմությամբ, արդարությամբ ու աստվածապաշտությամբ ապրենք այս աշխարհում, սպասելով այն երանելի հույսին և մեծ Աստծու ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնությանը։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան, Նեհեմիա 8:1-9:38, Սաղմոսներ 89:11-18, Առաքներ 21:29-31, Նոր կտակարան, Գործ կարաքելոց 27:27-44 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։